Ինձ հարկավոր է ատամի փայտիկ։ Իհարկե, ոչ ոք չունի, չէ, բայց եթե մեզ հարկավոր է ատամի փայտիկ, մենք պատրաստ ենք հատել նույնիսկ ամենավերջին ծառը, ասել է Ռոբերտ Լեմոկեն։ Անտառահատում, բառն ինքնին արդեն հուշում է իմաստը։ Անտառի կտրում, հատում, այսինքն կտրում ու ոչնչացնում ենք այն, ինչ մեր երկրագնդի մակերևույթի մոտ 31%-ն է կազմում։ Դա 40 միլիոն կիլոմետր քառակուսի անտառապատ տարածք է։ Ու երևի այդ թվի մեծությունն է պատճառը, որ մարդիկ վստահ են, եթե կտրեն էլ, ապա շատ բան չի պակասի։ Բայց գիտեք, չէ, այդ թիվը ձևավորվել է հենց նրանց, անտառահատողների կողմից, քանի որ նախկինում անտառներն ավելի շատ էին։ Դե բոլորս էլ գիտենք, անտառահատումների հիմնական պատճառներն են հանքարդյունաբերությունը, գյուղատնտեսական հողանդակների ընդարձակումը, փայտի, որպես վառելանյութի օգտագործումը և, իհարկե, թղթի արտադրությունը։ Այսինքն, այս ամենն այնքան կարևոր է, որ չեն կարող իրականացնել առանց անտառին վնասելու։ Օրինակ, Լոռու մարզի թեղուտի պղնձամոլիբդենային հանքավայրի շահագործման համար կառավարությունը մոտ 1550 հեկտար անտառապատ տարածք է հատկացրել, բայց ոչնչացման կենթարկվի 2000 հեկտարից ավելի անտառածածկ տարածք։ Հիմա էլ ոնց չասեն, որ քաղաքակրթությունը ինքնին համար գերեզման է փորում։ Ժողովուրդն ասում է, ուրիշի դժբախտության վրա քո երջանկությունը չես կառուցի։ Իսկ ինչի ենք փորձում մենք մեզ համար տուն ու գործարան կառուցել անտառի բնակիչներին անտուն դարձնելով։ National Geographic-ը հայտնում է, որ անտառներում ծառերը հովանոցի պես պաշտպանում են անտառի տարածքը, և ցերեկվա վառ արևից պաշտպանում են անտառը։ Իսկ երբ դրանց կտրում են, արևի ճառագայթները միանգամից թափանցում են հողի մեջ, և մեծ վտանգ են առաջացնում թե բույսերի և թե կենդանիների համար։ Պետք է հաշվի առնել, որ եթե այդ կենդանին այդտեղ է ապրում և բույսն էլ հենց այդտեղ է աճել, ուրեմն նրանց հարկավոր չի տեղահանել և մեկ այլ ուրիշ տեղ բնակեցնել։ Ի դեպ, բնական անտառներում օդի մեջ կան 300 քիմիական միացություններ, որոնք կարողանում են կլանել արտադրողական աղտոտվածությունները, հատկապես փոշին։ Էլ չեմ ասում, թե ինչ հիանալի ազդեցություններ ունեն անտառները մարդու հոգեկան աշխարհի վրա։ Համենայն դեպս, ես ինձ լիարժեք հանգիստ եմ զգում այդ մթնոլորտում ու չեմ ուզում, որ մի օր մենք գերազենք այդ անտառները նորից ունենալու մասին։ Տեսակ չէ, թե անտառներն ինչքան կարևոր գործընթաց են կազմում մեզ համար, իսկ ոչ ոք դա չի նկատում, միայն նկատում ենք այն ժամանակ, երբ դա դադարում է գործել։ Եկեք լինենք խելամիտ ու վարվենք այնպես, որ հետագայում էլ ունենանք այն, ինչ բնությունն ուղղակի նվիրում է մեզ։